Անահիտ ջան, ես տալիս եմ հարցեր, դուք արագ պատասխանում եք, լավ։ Շատ լավ։ Մինիմալ որքան գումար պետք է ունենալ Դուբայում անշարժ գույք գնելու համար։ Մինիմալ 150,000 ԱՄՆ դոլար։ Որքան է ներդրումային գույքի տարեկան եկամտաբերությունը։ Եթե ռեալ, ապա 8-ից 10%։ Ենթադրենք ունեմ 200,000 ԱՄՆ դոլար։ Բնակարան գնեմ Երևանում, թե Դուբայում եւ ինչու։ Առաջի բնակարանը պետք է գնել Երևանում, երկրորդ բնակարանը պետք է գնել Դուբայում, որպեսզի բնակվելով Երևանում վարձակալության հանձնեք եւ Դուբայի բնակարանում։ Ամենամեծ վաճառքը մեկ օրվա ընթացքում որքան է կազմել։ Մոտավոր 900,000 ամերիկյան դոլար, որի ընթացքում վաճառեցինք 3 բնակարան մեկ օրվա ընթացքում։ Դուբայում ամենահանգիստ թաղամասը ապրելու համար որն է։ Իհարկե Dubai Hills։ Խնդրում եմ նշեք ձեր կողմից վաճառված ամենաթանկարժեք գույքը Դուբայում եւ նաեւ թաղամասը։ Եղել է մոտավոր 750,000 դոլար MR Beachfront։ MR Beachfront։ Պալմայի երկիվում։ Ладно։ Արաբական Միացյալ Էմիրություններում, եթե ոչ Դուբայ, որ քաղաքում կարելի է բնականon գնել, որտեղ թե հասանելի արժեքներ են, ու թե ենթակառուցվածքներն են զարգանալու մոտ ապագայում։ Եթե ոչ Դուբայ, ապա Ras Al Khaimah, Ավարջան կղզի, Ras Al Khaimah։ Երկրորդ հորիզոնականում խորհուրդ կտամ Al Quwain Emirat, Շոբասինիա կղզի։ Դուբայ Հոմի նոր գրասենյակի շինավարտը երբ է նախատեսվում եւ ինչպիսին է այն լինելու։ Իդեպ մենք հենց հիմա գտնվում ենք այդ գրասենյակում։ Dubai Home-ի շինավարտը նախատեսվում է 2025 թվականի ավարտին, լինելու է ամբողջությամբ արաբական մոտիվներով եւ տարածաշրջանում նմանը չունեցող գրասենյակ է լինելու։ Շատ լավ, վերջ։ Այսքանը շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ նույնպես։